Շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու, հոդված 3 ակումբում այսօր արդեն երկրորդ ցուցահանդեսն է։ Շատ կարևոր ցուցահանդես Էրեբունի, Խորենացի և ամբողջ այդ ՊՊԾ գնդի գրավմանը հաջորդած դեպքերի վերաբերյալ։ Այդ օրերը իրականում բոլորս ապրումներ ունեինք, բայց այդ օրերը սարսափելի բավական դժվար աշխատանք իրականացրեցին լրագրողները և լուսանկարիչները, և այս ցուցահանդեսը ինչ որտեղ նաև հարգագիտուրք է լրագրողների, լուսանկարիչների իրականացրած աշխատանքի, քանի որ այդ օրը որևէ մեկս չէինք կարող կանխատեսել, որ ոստիկանության ուժը, որը ավելի քան վստահ եմ, որ ոչ իրավաչափ ուժ էր, ինչ կարող էր հանգեցնել, այսինքն մենք որևէ մեկս չենք կարող իմանալ կգրկվի մարտի 1-ը թե ոչ, Չերեմուխա 7, այսինքն հատուկ միջոցներ կիրառվեցին այդ օրերին և այդ հատուկ միջոցներից կլինեին զոհեր թե ոչ, բայց լրագրողները, լուսանկարիչները իսկապես հերոսաբար մնացին տեղում, աշխատեցին և փաստագրեցին ամբողջ այդ օրերի իրավիճակը, որոնք մենք ունենք, որոնք ես հուսով եմ հետագայում կլինեն այն փաստերը, որոնք կդիտարկվեն և որպես ապացույց որոշակի իրավական գործընթացների և հետևանքների հնարավորություն կտան։ Սա ցուցահանդեսի նաև նպատակն է ևս մեկ անգամ մարդու իրավունքների խնդիրները բարձրաձայնելը, որովհետև ևս մեկ անգամ ասեմ, որ այդ օրը ոչ իրավաչափ ուժ կիրառվեց, այդ օրերին 120 անձ ուղղակի հիվանդանոցներ ընկան, այդ օրերի ընթացքում 760 քաղաքացի բերման ենթարկվեց և շատերը դեռ շարունակում են կալանավորված մնալ, խոսքս չի վերաբերում զինված խմբի անդամներին, այլ սովորական քաղաքացիներ, որոնք գնացել էին Խորենացի փողոց իրենց բողոքի ձայնը բարձրացնելու։ Եվ ցուցահանդեսը երկու այդ խնդիրներն է բարձրացնում, մարդու իրավունքների խնդիրները, որոնք այդ օրերին բավական բռնի կերպով խախտվեցին։ Ցուցահանդեսը հոդված 3 ակումբը իրականացրել է, կազմակերպել է ֆոտոլուր լրատվական գործակալության հետ համատեղ, այդ օրերին բազում լուսանկարիչներ էին այնտեղ աշխատել, մենք ուղղակի այս պահին աշխատել ենք ֆոտոլուրի հետ, ֆոտոլուրի կատարված այդ իրադարձությունների մասին, նորից 2 շաբաթ տևեց այս իրադարձությունները, ֆոտոլուրի ամբողջ կոլեկտիվը 2 շաբաթ անընդհատ տեղում լինելով բավականին մասնակից էր այդ իրադարձություններին, իհարկե մենակ մասնակիցը քիչ է, նաև ինչ-որ չափով ուժում էին մեր լուսանկարիչները, որ խոսում ենք մարդու իրավունքների մասին, խոսենք նաև կարգիչների իրավունքների մասին և ժուրնալիստները բավականին ծանր դրության մեջ են, հենց մենակ այդ Սարիթաղի դեպքերը արդեն շատ ակտիվացրեցին, որ այս ժուրնալիստների իրավունքների սահմանափակումը իմ կարծիքով հրաման էր, որը կատարվեց և այս լուսանկարների մեջ են, լուսանկարի մեջ շատ պարզ երևում է, որ քաղաքացիական հագուստով այդ խումբը ոնց հարձակվեց ժուրնալիստների վրա։ Բավականին դժվարությամբ այդ լուսանկարիչները աշխատանքը կատարեցին, մնացածը լուսանկարները իրանք ասում են իրանք մասում պատմում են անվարժ։ Շնորհակալություն, իսկապես լուսանկարները խոսուն են այդ օրերի, լուսանկարները փաստեր են, որոնք ես ասացի, որ իսկապես հույս ունենք, որ հետագայում դատարաններում որոշակի փաստագրական հիմք են հանդիսանալու շատ հարցեր վիճարկելու։ Ի վերջո լրագրողների աշխատանքի շատ լուրջ խախտում է տեղի ունեցել, 29 լրագրողներ ֆիզիկական նաև բռնության և ֆիզիկական վնասվածքներ են ստացել։ Շատերը, նրանցից շատերը մինչ օրս դեռ չեն ապաքինվել։ Ես հիշեցնեմ, որ հոդված 3 ակումբը մարդու իրավունքների արժեքների վրա հիմնված ակումբ է, բաց տարածք է, որտեղ մենք տարբեր քննարկումներ, դասընթացներ և տարբեր ծրագրեր ենք իրականացնում, նաև ցուցահանդեսներ, ֆիլմերի դիտումներ։
Միջև այս դեպքերը էքստրեմալ իրավիճակում աշխատելու ինչ փորձառություններ դու կոնկրետ եք հետո ինչ քաղեցիք կողմը Էքստրեմալ անցաստարի Ինչ փորձառություն դրեց կոնկրետ սոլիզան դեպքերով ես որպես նկարիչ Ես էլ արդեն մնացած մեր գործից ամենը նկար սովորած սիտուացիայից այսօր սենց անում այս բարի գտնես չի եթե վաղը նույնց ունի չոր Տեղիուն հայջան տեղիուն դրամատի եւ բովանդակալից օրեր ապրեցինք եւ հատկապես ուզում այս նկարի վրա ուշադրություն դարձնել, որովհետեւ բոլոր նրանց ովքեր ասում են անգամից 3-4 հազար մարդեր մասնակցում, սա տպավորիչների փոխումն է եւ մինչեւ ըստեյության Սախրովի հրապարակ մարդիկ ասային հաստատները ասեն, որ անցումի տակ պետք է ունենան, Խանջան փողոցին են կացել։ Բացի դա շատ ավելի եղել, երբ որ Տիգրան Պետրունն բայց հատկապես պարագայից չի։ Ուրեմն, այսպես ասեմ, հետահայացնելով ու արտահայտելով Սասնածավերի գործողությունը հստիության ահաբեկչություն հասարակության այսպիսի մասնակցություն ահաբեկչությանը չի ակնհայտել, որ այն քաղաքական պահանջները, որ սասնածավերը առաջ քաշեցին եւ որ օրիգինալ չէ, օրիգինալ առաջարկներ չեն, այն առումով որ դա շարունակ ըստեյության հասարակության ամբողջության մեջ, տարբեր քաղաքական ուժեր, այդ բոլոր կետերը անընդհատ բարձրացել են ժառանգության պահպանումը շատ հանգստացել, որ բոլոր կետերը մեր մոտ եղել են։ Դեռևս այդ մատիտյան սկզբունքներ հասկացողությունը դա մենք դեմ ենք Հայաստան իշխանության գործին այսօր նաև երթեմարակ մտնել, այսինքն քաղաքականների ազատությունը մեր օրակարգի խնդիրների ամենօրյա համար իշխանության օրակարգն անում։ Ուստի եւ քաղաքականների մասնակցությունը ուղղակի ցույց է տալիս, որ սա հասարակական այլևս պահանջ է։ Եվ ակնհայտ է, որ այս մասնակցությունը հստակ է տալիս ասել, որ իշխանությունները հասկացան, որ երկու հավաքների անցկացումը երբևիցե բախում տեղի չունենա եւ փակկասում մեզ դա հաջողվել Սարիթաղում երկրորդ բախումները ոչ թե խաղաղ ցուցարարներն իրականացել, այլ դա վարդ իմաստով պատժի գործողությունը իշխանության կողմից եւ հենց այսպիսի նկարները ձեր շքուլիկ հեռարձակումներ այնտեղից տեսանկարները ուղղակի ապացուցեցին բան, որ իշխանություններն են ապօրինություն գործել, ոչինչություն ապօրինություն գործել եւ հատվածներ մնացել, բայց դա էլ օգտագործեցին։ Ես համոզված եմ, որ հաջորդ փուլերին ինձ դա շատ հեռու կարծում եմ չէ, մենք ունենալու ենք արդեն փոփոխություն, որտեղ
ակնհայտ է, ուղղակի ակնհայտ է, որ պետությունը ամբողջովին, այսպես ասեմ, ճաք է տալիս կարերից եւ որևէ ձևով այլևս հնարավոր չէ պահել այն կառավարման համակարգը, որ մինչև հիմա որտեղ այն ռեսուրսազրկել է ամբողջովին եւ ինքն էլ է ռեսուրսազրկել։ Դա երանգ է մեզ տալիս, մեզ կամք է տալիս, հույս է տալիս, որ մենք ունենք այսպիսի քաղաքացիներ, միջայլոց որպես հին միտինգավոր կամ հին միտինգ կազմակերպող առաջի անգամ էր, որ ես այսպիսի հասարակություն տեսեմ։ Եթե ուշադրություն դարձնենք դեպքերին, այստեղ մենք կտեսնենք հենց մեր հասարակության այն որոշում կայացնող հիմնական զանգվածին, այսինքն 25-ից մինչև 45-50 տարեկանները հիմնականում ոչ թե ասենք շատ ավելի տարիքով անձաններ, որոնք կան իհարկե, կամ շատ ավելի երիտասարդներ, 14-18 տարեկան, կամ 20, այլ այս իմաստով այդ ամենահիմնական պոլիտիկական որոշումները կայացնում եւ դեմքերին, որ նայում ես, այս ամբողջովին խաղաղություն է եւ պայքարի կամք է։ Ուստի նմանատիպ քաղաքացի ունենալով մենք ուղղակի իրավունք չունենք անհաջողության վարվել եւ ուզենք թե չուզենք պայքարը պետք է շարունակենք։ Այս հասարակությունը, որ այսպես աջակցում է մեր պայքարին, ուղղակի մեզ այլտեղ չի թողնում, քան առաջ գնալ։ Պարոն Արտիրոսյան, նշում եք, որ տեսանյութերը հա մեր լուսանկարները ապացույց են, թե ովքեր են կատարել անօրենություններ, սակայն փաստաբանները պնդում են, որ անմեղ մարդիկ գտնվում են կալանքի տակ։ Այս դեպքում սա որպես ապացույց իրավապահ մարմինները կարծես չեն դիտարկում։ Կարծում եմ իրավիճակը շատ պարզ է, մենք առաջի անգամ չէ որ նմանատիպ իրավիճակ ունենք, մեր մոտ իրավապահ մարմինները ցավոք սրտի դեռևս իշխանությունների կամ արտահայտությունը իրականացնող օրգաններ են, կառույցներ են, բայց գալու է այն օրը, երբ դատարանները իսկապես Հայաստանում անկախ են լինելու, գալու է Հայաստանում այն օրը, որ ոստիկանը ոչ թե լինելու է իշխանավորի ծառան, լինելու է ժողովրդի ծառան բարեկամի, գալու է այն օրը, որ հատուկ ծառայությունները, ինչպես նաև դատախազությունը իրենց ֆունկցիաների մեջ են գտնվելու, ոչ թե քաղաքական գործիչներին հետապնդելու, գաղտնալսելու, այլ բացառապես այն անձանց, ովքեր պետությանը վտանգ են ներկայացնում, ոչ թե իշխանությունները։ Դրա համար մենք ունենք քաղբանտարկյաններ, դա նորություն չէ, մենք սասնածառերի գործողություններից առաջ են ունենք այդ քաղբանտարկյանները, չենք մոռանում Շանթին, Վալոդյա Ավետիսյանին, դրա համար ցանկացած պարագայում